Լիլիթ Աբախյանն է, Ստեփանակերտում գործող Հադրութի դիզակ մանկապարտեզի սաներից մեկը։ Սիրով է մանկապարտեզ հաճախում։ Երգում ու արտասանում է աշնան, ամռան, հայրենիքի մասին ու հպարտ ավելացնում։ Բոլորը մանկապարտեզում է սովորել։ Մեծանում է օրեցո, մեծը թեի մեղրացո, տերևները մեծանում, թութը հասնում քաղցրանում, թութը ինձ ու արամի, տերևները շեյամի։ Լիլիթը ոտքով է մանկապարտեզ գալիս, բայց չի բողոքում։ Ինքնու մանկապարտեզի մյուս սաները չեն ուզում, որ մանկապարտեզը փակվի։ Այստեղ լավ ժամանակ են անցկացնում, խաղում, նոր բաներ սովորում։ Սաճիկը, որովհետև լավ ունեմ։ Երկեր եք երգում, բար եք գալիս, ոտանավոր եք սվրում։ Հադրութի դիզակ մանկապարտեզը դեռ աշխատում է, այսօրվանից մինչև կեսօր։ Սնունդը լրիվությամբ վերջացել է, անգամ հաց չեն կարողանում ձեռք բերել։ Վերջին մեկ ամսվա ընթացքում հացը մանկապարտեզում էին թխում, ձեռք բերած մի պարկ ալյուրով, այսօր դա էլ չունեն։ Շրջափակման ընթացքում, ինչպես մնացած բոլոր տեղերում, տրամադրվել էր սոցապնախարարությունից սնունդ, ձավարեղեն, տարբեր տեղերից հայթայթել էինք սկզբնական ժամանակաշրջանում պաշարներ բանջարեղենի առումով, մի սկատնամթերք, բայց գնալով վիճակը ավելի վատթարացել է և արդեն մատակարարների հետ խնդիրներ են առաջացել, ինչի արդյունքում մենք այլևս չենք կարողացել ձեռք բերել երեխաների համար համապատասխան սնունդ։ Մանկապարտեզի ճաշացանկում միայն թեին է մնացել, մի քիչ շաքարավազով։ Նաև սրանով է պայմանավորված, որ մանկապարտեզի 77 սաներից այսօր միայն 25-ն է մանկապարտեզ հաճախել։ Մինչ այսօր հաճախում էին ցուցակագրված 77 երեխաներից 40, 45, 50, մինչև 60 երեխա հաճախում էին, քանի որ մենք մինչև օրվա վերջ պահում էինք, սնունդ էինք հատկացնում երեխաներին սնվելու համար։ Հադրութի դիզակ մանկապարտեզում միայն սնունդն է խնդիրը։ Ուսումնական գործընթացն իր հունով ընթանում է, ծրագրով նախատեսված բոլոր գիտելիքները երեխաները ստացել են։ Կարելի ասել, ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել երեխաների ուսումնադաստիարակչական գործընթացում, պլանավորվածի համաձայն անցկացվել պարապմունքները, երեխաները կազմակերպել ենք միջոցառումներ, ավարտական հանդես, երեխաների պաշտպանության օրին նվիրված միջոցառում, այս տեսանկյունից աշխատանքը չի տուժել։ Թե մինչև երբ կաշխատի Հադրութի դիզակ մանկապարտեզը առանց սննդի օրական մի բաժակ թեյով, Ռիտա Սարդարյանը չգիտի, ասում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության որոշմանը։ Ասպրամ Ավանեսյան, Տիգրան Սարգսյան, օր լրատվական։